Ինտերնետ հասանելիությանը եւ տեխնոլոգիական զարգացմանը զուգահեռ վտանգվում է հեղինակային իրավունքը։ Ամեն վարքյան ինչ որ մեկի աշխատանք պատճենվում է, տեսաձայնագրվում ու վաճառվում առանց հեղինակի իմացության չնչին գնով։ Если кто-то не может своровать мои продукты из моего холодильника, ոչ ոք չի կարող գողանալ իմ մթերքը իմ սառնարանից։ Այդ դեպքում ինչու նրանք պետք է կարողանան բազմացնել իմ ստեղծագործությունը կամ գնել այն 5 կոպեկով։ Другое дело это Կարևորը, որ օրենքը կիրառվի, դրա համար պետք է ամենօրյա բացատրական աշխատանք տանել օգտագործողների ու հեղինակների հետ։ Օտարերկրյան մասնագետները երկօրյա սեմինարի ընթացքում ներկայացնում են իրենց ձեռքբերումները։ Ասում են, Հայաստանում հեղինակային իրավունքի մասին օրենքը համապատասխանում է միջազգային չափանիշներին։ Կարևորը, սակայն, օրենքը կյանքի կոչելն է։ Վերջին տարիներին նկատելի է առաջընթաց, նաև շնորհիվ հայ հեղինակ կազմակերպության, որը կարգավորում է հեղինակների եւ հեռուստարադիո ընկերությունների հարաբերությունները։ Կա արվեստ Կարվեստագետ, կոմպոզիտոր, հեղինակ, գրող, նկարիչ, ապա կողքին պիտի լինի այդ հեղինակային իրավունքը։ Հաճախ նաև հեռուստատեսությունն է իրավատեր և շահագրգռված, որ մտավոր սեփականությունը պաշտպանված լինի։ Ասում է այդ ոլորտում մասնագիտացած ԵՄ իրավաբանական ընկերության մասնագետը։ ԵՄ-ի մասնագիտական խորհուրդներից օգտվում է նաև Panarmenian Media Group-ը։ Panarmenian Media Group-ի ընկերությունները պարտչեր կատարում են իրենց պարտավորությունները հենց հայերենակի հետ, պատրաստական են համագործակցել, միշտ պարտչեր փոխանցումներ են անում, քանի որ գիտակցում են դրա արժեքը եւ այն, որ օգտակար է եւ իրենց համար եւ Հայաստանում հեղինակային ու արագից իրավունքների զարգացման համար։ Հեղինակային իրավունքը քիչ թե շատ գործում է, սակայն անտեսված են հարակից իրավունքները։ Եթե երկի հեղինակն ու կոմպոզիտորը հոնորար ստանում են, ապա կատարողին ոչինչ չի հասնում։ Ամեն մի կատարում ինքնին եւս իրավունքի օբյեկտ է եւ այդ կատարողը եւս իրավունքներ ունի նույն չափով, ինչ հեղինակը։ Հայ հեղինակ կազմակերպությունը զբաղվելու է նաեւ այդ խնդրով։ Կատարողները եւս կվարձատրվեն, այսինքն հոնորարը կավելանա, թե որքան կորոշեն հայ հեղինակը եւ հեռուստարադիո ընկերությունները կնքելով նոր պայմանագրեր։ Թերեզա Կադայեվչյան, Գևորգ Մանոկյան, ժամը լրատվական։